Ադրբեջանի իշխանությունների ռազմատենչ քաղաքականության նպատակը Հայաստանին եւ միջազգային հանրությանը պատերազմի վերսկսման սպառնալիքով ահաբեկելն է։ Այդ քաղաքականության բաղադրիչներից են սահմանային լարվածությունն ու նորանոր սադրանքները։ Ապրիլյան մարտական գործողություններից շուրջ 1 տարի անցել եւ տևական ժամանակ Ադրբեջանը սահմանին պահպանում էր հանգստություն, սակայն վերջին շրջանում կրկին աճել է սահմանային լարվածությունը։ Ադրբեջանական զինուժը կիրառում է նաեւ խոշոր դրամաչափի զենքեր, իրականացնում դիվերսիոն հարձակման փորձեր։ Հերթական դիվերսիայի ֆիասկոյի եւ մարտկային կորուստների խորապատկերում էլ մարտի 4-ին հակառակորդը դիմեց անօթաչու թռչող սարքերի օգնությանը Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի արևելյան հատվածում կիրառելով օրբիտեր տեսակի անօթաչու թռչող սարք։ Թե հակառակորդն ինչ նպատակներ ուներ եւ ինչ էր փորձում, դա իր խնդիրն է, սակայն նրա հերթական սադրանքը կրկին ձախողման էր դատապարտված։ Հիշեցնենք, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումներն աչալրջորեն վերահսկում են Արցախի ցամաքային ու օթային սահմանները եւ անհրաժեշտության դեպքում ձեռնարկում կանխարգելիչ գործողություններ։ Միգուցե վերջին դեպքերը հարևան երկրի ռազմաքաղաքական ղեկավարությանը ստիպեն, որ համապատասխան հետևություններ անի եւ համակերպվի մեր սահմանների հուսալիության հետ։ Մեր երկիրն ունի ինչպես պաշտպանողական, այնպես էլ հարցակողական ժամանակակից միջոցներ։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի կապակցությամբ տեղի ունեցած զորահանդեսից հետո, որի ընթացքում ցուցադրվեց զինված ուժերի նորագույն սպառազինությունը, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունն ուղակի մոլորության մեջ էր, քանզի ցրեց ադրբեջանական քարոշչության կողմից տարածվող այն պատրանքը, թե իբր իրենք մեր հանդեպ ունեն ռազմական գերազանցություն, ցրեց առաջին հերթին հենց ադրբեջանցիների շրջանում։ Այսօր Ալիևյան քարոշչության համար շատ ավելի դժվար է համոզել իր հանրությանը, թե իդեմս հայերի իրենք ունեն թույլ հակառակորդ, որի հանդեպ հաղթանակը, այսպես ասած, խաղ ու պար է լինելու։ Պատահական չէ, որ Բաքվում անհեթեթ մեկնաբանություններով փորձեցին համոզիչ փաստարկներ գտնել, մամուլում հրապարակելով, որ նոր տեխնիկան, ինչ ցուցադրվել է զորահանդեսին, հայկական զինուժին չի պատկանում։ Փորձեցին, սակայն ինչպես առածն է ասում, ստի ոտքերը կարճ են։ Թերևս այսքանն էլ բավական է պատկերացնելու համար, որ մեր հանդեպ ռազմական գերազանցության մասին հայտարություններն անհիմն են։ Հատկանշականն այն է, որ Բաքվում պարզապես չնկատելու են տալիս հայոց բանակի առկայությունը, չնկատելու են տալիս եւ շարունակում մոլորեցնել իրենց հանրությանը։ Ահա այն Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը, որոնք մեր զինված ուժերը ձեռք բերեց 2016 թվականի ընթացքում։ Առաջին անգամ այս համակարգերը ցուցադրվեցին անկախության 25-ամյակի նվիրված զորահանդեսի ժամանակ, իսկ այսօր արդեն այն գործնականում փորձարկվում է։ Ստորաբաժանման անձնակազմը դուրս է եկել դաշտային ելքի, նախ կատարվում է կայանքների բացազատումը, ստուգվում սարքավորումների տեխնիկական վիճակը, իրականացվում սպասարկման վերջնական աշխատանքները։ Զոնդավորման միջոցով հաղորդվում են եղանակային տվյալները, որից հետո մասնագետները սկսում են հաշվարկների գործընթացը։ Ինչպիսի խնդիրներ կլուծի լավագույններից մեկը համարվող այս համակարգը, ինչ հնարավորություններ ունի այն, ներկայացնենք որոշ մանրամասներ։ Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգը նախատեսված է հակառակորդի կենթանի ուժի, տեխնիկայի, կայանած ինքնաթիռների և ուղաթիռների, հրամանատարական կետերի, կապի հանգույցների և նմանօրինակ այլ թիրախների խոցման համար։ Համակարգը կարող է արձակել կասետային, բեկորաֆուգասային և տերմոբարիկ մարտական գլխիկներով օժտված ռեակտիվ արկեր։ Մարտական մեքենայի մարտական քաշը կազմում է 43.7 տոննա, այն հավաքված է 8x8 անվավոր թափքի բազայի վրա։ Սմերջ համակարգի հրթիռների քանակը 12-ն է, տրամաչափը 300 մմ։ Այս համակարգերի կրակի առավելագույն հնարավորությունը 90 կմ է, հրթիռների մարտական քաշը կազմում է 800 կգ։
12 հրթիռ հաշված վարկյանների ընթացքում ահա Սմերջ համակարգի հնարավորությունը, իսկ խոցման արդյունավետությունը պայմանավորված է ճշգրիտ հաշվարկներից։ Մարտական կրակի կիրառման փորձարկումը եւ թիրախների արդյունավետ խոցումը վկայում են, որ թեկուզ եւ կարճ ժամանակահատվածում անձնակազմը հստակ տիրապետում է համակարգին։ Ցանկացած զինտեխնիկայի արդյունավետ գործարկման ու մարտական կիրառման գրավականն էլ մասնագետ զինծառայողն է։ Ոնց եք տեղեք, տպավորություններն ինչպիսին են։ Հիասքանչ, շատ լավ։ Առաջին անգամ կատարեցինք գործնականում հրթիռի մեկնարկ։ Խնդիրը լավ կատարեցինք, ամեն ինչ գերազանց։ Տեսականորեն պատրաստվել եք այս ամեն ինչին։ Այո։ Շատ կարճ ժամանակահատվածում հասցրեցինք մեր երկիր նստած նորամուծությանը տիրապետել եւ կատարել հաջող մեկնարկ։ Ողջունված եք։ Այո։ Շատ պատրաստ ենք յուրաքանչյուր վարկյան, յուրաքանչյուր ժամի, անկախ եղանակային պայմաններից մեր արժեվ դրված բոլոր խնդիրները կատարել։ Նշված համակարգը ձեռքբերումից հետո մարտական արձակումը վառ վկան է անձնակազմի եւ հրամանատարական կազմի քրտնաջան աշխատանքի։ Տարիներ առաջ, ինչպես ես, այնպես էլ բազմաթիվ սպաներ նշված համակարգը ուսուցանել են, մինչեւ որս տիրապետում են եւ զարգացնում են իրենց գիտելիքները։ Հրաձգությունը ցույց տվեց, որ անձնակազմը գործնականում պատրաստ է խնդիրների կատարման։ Մարտկոցը հրթիռի արձակման տվյալների պատրաստումից եւ հրթիռի ուղղորդումից հետո պատրաստ էր կրակի։ Անձամբ ես ստուգեցի հրթիռի ուղղորդման տվյալների ճշգրտությունը եւ ճշգրտությունը 0.01, դա գերազանց արդյունք է։ Դարձյալ հիշելով ադրբեջանական քարոշչամեքենայի ռազմատենչ հայտարությունները եւ իմի բերելով ռազմաքաղաքական զարգացումները, եւս մեկ անգամ արձանագրենք, մեր բանակն ունի բավարար ռեսուրս հակառակորդին խաղաղություն պարտադրելու համար։ Կարեն Պետրոսյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։